որ 26 թվականին 5 միլիարդ 200 միլիոն դոլարով ավելացնում է իր պաշտպանական բյուջեն, իր բանակի բյուջեն։ Ուստի ովքեր գնալու են եւ գնելու են այդ ադրբեջանական բենզինը, ես չեմ ուզում ինչ որ էլի եմ ասում սենտիմենտալ, ինչ որ սենց լալահառաչ տեքստեր ասել, բայց սա շատ պարզ թվաբանություն է, պարզ տրամաբանություն է։ Նրանք ֆինանսավորելու են ադրբեջանական բանակ, այսինքն նրանք հանգանակելու են ի օգուտ են 5 միլիարդ 200 միլիոն դոլարի, ըստ որի պիտի ավելանա ադրբեջանական բյուջեն եւ ըստ որի, ինչպես հայտարարում էր Ալիևը, մենք պիտի ավելացնենք մեր հարձակվողական զինատեսակները եւ մի քանի պայմանագրեր են կնքել համաշխարհային խոշորագույն ռազմական ընկերությունների հետ ամենավերջի անօդաչուների սարքերի ներկնման համար։ Հարց. խաղաղության գնացող երկիրը, եթե իրապես Ադրբեջանը պատրաստվում է խաղաղության, այդ ինչի՞ է իր պաշտպանական բյուջեն ավելացնում եւ խոսում նոր տիպի ժամանակակից հարձակվողական զենքերի ձեռքբերման մասին։